Այս օրակարգում սպանդանոցը նախատեսված չէր, այստեղ եմ Շիրակի մարզպետի խնդրանքով Գյումրիում գործող սպանդանոցի տնօրեն Տոլիկ Հովանիսյանին տեղեկացրեց նախարար Կարապետյանը ու խնդրեց խորհրդային ժամանակներից պահպանված ու մինչմեր օրերը հասած սպանդանոցի պայմաններին ծանոթացնել աշխատանքային խմբին։ Ինչքան ժամանակ է պահանջվում։ 12 թվականի։ Հիմա ի՞նչ ապես որ աշխատած։ Սարքաներ աշխատանքներն աշխատում։ Այս խորհրդարանն կանալը։ Սարքավորումները ժամանակակից չեն, սակայն այստեղ մորթը այնուամենայնիվ կատարվում է, նախարարը խնդրում է մանրամասնել, թե ինչ պայմաններում է այն արվում։ Ջուր կա, ցնցուղը թրջում է մաշկը, ջուրը դրսում է վերեն, խոնարհություն է, շշմելու է, դնում է, հնում է, ածում է, ավտոմատ։ Եթե դուք կարողանաք սանիտարական իրավիճակը կարգավորել, տեսքի բերել, այսօրվա պահանջներից ելնելով, անվտանգության սննդամթերքի անվտանգության պահանջներից ելնելով, մենք հնարավորություն ունենք, ասենք, օժանդակենք ձեզ, բայց հիմա այս տեսքով մենք ոչինչ չենք կարող անել։ Դուք եթե կարողանաք շինարարական ենթակառուցվածքները ամբողջապես տերել այն մակարդակի, որը պահանջում է այսօր, մենք ձեզ կաջակցենք։ Սպանդանոցի պայմաններից նախարարը դժգոհ մնաց, ասում է, սա այն տարածքը չէ, որտեղ իրավունք լինի մորթ իրականացնել։ Եթե առաջիկայում տարածքի նորոգում և համապատասխան չափորոշիչներին համապատասխանեցում չլինի, չի բացառվում, որ օրենքով արգելվի գործունեությունը։ Հին սպանդանոց էր և նա շահագործել չի կարելի, որովհետև այսօրվա պահանջներին չի բավարարում, ինչպես սանիտարական պայմանները, այնպես էլ սննդամթերքի անվտանգության գծով։ Ես սեփականատիրոջը առաջարկեցի, եթե իրենք ներդրումներ կատարեն և համապատասխան պայմաններ ստեղծեն, մենք իրենց կաջակցենք սարքավորումներով, որպեսզի կարողանան շահագործել։ Եթե իրենք ծրագիր կազմեն և ներկայացնեն մեզ, և այդ ծրագրի ընթացք ունենա, մենք անպայման կօժանդակենք, որպեսզի այդ սպանդանոցը շահագործի։ Եթե դա շարունակվի, մենք չենք թույլատրի դա շահագործել, որովհետև ինքը շահագործման պիտանի չէ։ Սպանդանոցի տնօրենը նախարարից սպանդանոցի կառուցման և հագեցման արդիականացումից զատ այլ խնդրանք ուներ։ Ասում էր, աջակցեք տոհմային երինջներ բուծենք, գոմ կա։ Գոմային պայմանները մատ է եղել։ Ուրեմն այս ներկվում երկենթանները այս պայմաններում չեն դիմանում։ Պետք է նախարարչինը օդափոխության լավ հարմարավետիլատորները, վենտիլատորը բացի, լուսամուտներ չի լինի, այս փակ չի թույլատրում։ Մակարը, Վասան, Կրասնոդարին և այլ տեսակի հացահատիկներ լավ բերք են տվել։ Նախարարի հաջորդ կանգառը Գյումրու սելեկցիոն կայանն էր։ Այս Կրասնոդարը քանի տարի արդեն ցանում ենք։ Հիմա սա մենք դրսից էլ չենք ելնում։ Մեր տնգարաններում ենք աճեցնում։ Սրառավելությունը ո՞րն է։ Եթե 26% էլ կլեգավինան, հիմա արդեն մեզ մոտ արդեն նույն սորտը Կրասնոդարի նստում է։ 35% հավասարվել է մեր սուրբերի դատաստանը։ Այո, 58% տվել է բանը, Կրասնոդարը 60% տվել է մեր մագարը։ Համարյա դա իրար հետ հավասար ֆոնի վրա գնում է։ Կրոմը այս տարի ցանել են, բայց ուզում եմ սահմանափակել, որովհետև ժանգով է բարակում։ Բուսաբուզության գծով գիտությունների թեկնածու Լուսյա Մոխոյանը զբաղված է սերմերի նմուշների առանձնացմամբ և փորձարարության նախապատրաստությամբ։ Այս աշխատանքն ամենօրյա է։ Կատարում են փորձարարական աշխատանքներ տեղական կորնգանի, Սիսյանի տեղական տեղախմբի հետ։ Եվ այդ սերմնապուծությունը տարվում է երկար տարիներ, այժմ էլ կատարելագործման ընթացքում է գտնվում։ Այսրանք առանցին ընտրված համարներ են, որոնք հետագայում օգտագործում են նոր տնկարաններ հիմնելու համար։ Գյումրու սելեկցիոն կայանում նաև գենետիկ բանկ կա։ Հենց այստեղ են պահվում բոլոր սերմերի նմուշները։ Նախարարը հետաքրքրվեց, թե ինչի կարիք կա, որպեսի բացը լրացվի ու աշխատանքն էլ ավելի արդյունավետ դառնա։ Ամենահին ո՞ր թվի է։ Սրբատը։ Գալգալոսը ունենք մենք, նույնիսկ Սրբատը։ Ուրեմն քիչ է պահպանման պայմանը։ Եթե քիչ է ավելացնենք։ Բերքից ու սելեկցիոն կայանի աշխատանքից գոհ նախարար Սերգո Կարապետյանը հեռացավ, նշեց, սակայն որ կայանի հողերը քիչ են, այլապես բերքն ավելի շատ կլիներ։ Արմենու Հիմինասյան, Արագ Գյուրեղյան, Օրագից։